arra volt, és amúgy tagnapov meg ne lengtésker. Am să el cu sin, că n-ați lângă tișcări. Am niște de sang, am niște de sețing, vorim masin că ne rețin cu sunt și unem hosală. Aprilian paterazmin masnac țațu patvov hairenii o geah ferea tarțații așa, mectari anțel hișum, bai cițan ca nu patmel sahmanum țavalvat razmaca în cortocuționerii masin. Micani ami se zura țărvele în saca în care urea ei togați hetchere tarmena în pesin și pe spate razmaca în araci în barchea nerine în ieghel. Mătcovu hocov ne rang terzin voren. Mieselor hișum emeli, amen, canelus că lohosfort. Nu-mi împărți, nu am nici ce șume, am nici ce vu. Am mișcat zufca nu mai. Mă iese în dăba vorițul meu, în modă sfârșit, în carbon, canel. Jam arjam, ies taje, es abrili, ergusis, mincev abrili, veți în gaz hat vazum, ies jam în nailov, că n-ai să-i. E jam anag, e pe me, urdere mere, ince mere, u ofkele nerelim hedes. Իրենց ծառայության ընթացքում ցուցաբերած արիության մասին տղաները համեստորեն լռում են։ Փոխարենը հպարտ են, որ հայրենիքին մատուցած ծառայություններն այսօր գնահատվում են։ Զինվորական ծառայության ընթացքում իրենց ընկերասեր եւ պատվող խնդիր վճռական ու արիական դրսեւորելու բազմիցս մարտական պատրաստության եւ մարտական պատրաստականության բարձր ցուցանիշներ ցուցաբերելու բարձր կարգապահություն եւ երազանք ծառայության համար Ծովակալի Սակովի, Գարեգին Նժդեհի, Դրաստամատկանայանի և Վազգեն Սարգսյանի մեդալներով Պաշտպանության նախարարի կողմից Գյումրեցի զինծառայողներն իրենց ծառայության ընթացքում էին պարգևատրվել։ Այսօր էլ ստացան պատվոգրեր, նրանց նաև մեծարեց Գյումրու քաղաքապետը։ Ապրիլյան պատերազմը մենք չհաղթանակենք, հողեր չգրավենք, ապրիլյան պատերազմը չդիմակայենք, ուշ խնդիրներ ենք ունենա։ Հակառակորդը վերջ չթռնի, շատ կոբիդ ասած դուխ չառնի, որ մենք միշտ էլ պատրաստ ենք էլի ամեն մի չնչին համ բանի մար գնալ, որ համ մեր ծնողները հանգիստ գլխներ դեն են բարձր են քնին, քուր, եղբայր, ընկերուի, որ մի խոսքով մեր Հայաստանը լավ, հզոր Հայաստան դառնա։ Ծովակալի Սակովի մեդալով պարգևատրված Սամվել Ստեփանյանի պարգևը տղայի ծնողները ստացան։ Զորացրվելուց հետո տղան մեկնել է արտերկիր։ Մենք հպարտ ենք ու շատ ուրախ ենք, որ այդպիսի զավակ ենք պարգևել մեր պետությանը։ Աննկարագրելի է, մենք չենք կարող պատմել, թե ինչ ապրումներ ենք ունեցել այդ 5-4 օրը։ Փառք ասում, որ անցավ, հիմա հիշողություն է, բայց ամեն հիշելուց մենք նույն ապրումներն ենք ունենում։ Ապրումները կրկնվում են նաև զոհված ընկերների մասին խոսելիս։ Ես մի հատ մանկության ընկեր եմ ունեցել, որ մահացել է Վլադիմիր Մելկոնյանը, ինքը իմ մանկությանս ընկերն է, առաջի զոնա եղա ինքը։ Իրան եմ կործրել, դրանից մեծ ցավ չկա էլ իմ համար։ Փառք Աստծո, իմ ընկերներումս, ընկերներիս շարքերում չեն եղել այդպես անձիկ, բայց վերջիվերջո այդ զովազներն են մեր համաճարակից ընկերները ու իրանց ծնողների, իրանց ընկերների վիշտը նաև մեր վիշտն է։ Մարինե Տերբինյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։